Ես ուզում եմ հարցնեմ պաշտպանության փոխնախագահի քննության մասին։ Պան Ալեքսանյան, դուք այդ հանձնաժողովից եք, ի՞նչն է պատճառը, ի՞նչ լիազորություններ ունի փոխնախագահը և ի՞նչն է պատճառը, որ դուք համառորեն իրեն չեք ուզում ընտրել։ Արդյոք այդ խմբակցությունում կա մեկ թեկնածու, մեկ այլ թեկնածու, օրինակ, չգիտեմ, պատիվ ունեմ խմբակցությունից, որ դուք ուզենայիք նրան տեսնել այդ պաշտոնում, ի՞նչն է պատճառը, ի՞նչ լիազորություններ կա, որ դուք համառորեն չեք ուզում ընտրել դիմադիր փոխնախագահին։ Շնորհակալություն։ Պետք է կանոնակարգում փոփոխություն անեիք, որ երկրորդ անգամ չդրվելու դեպքում, հա, այլ հնարավորություն չունի նաև դրա մասին մանրամասնել։ Շնորհակալություն, ճիշտն ասած, ձեր հարցը ինչ որ առումով շարունակությունն է Արթուր Ղազարյանի այն մտքերի, որ իբր մենք վախենում ենք նրանից, դրա համար նրան այդ պաշտոնում չենք ընտրում, ինչը բացարձակ սուտ է, նախ Արթուր Ղազարյանը ընդհանրապես վախներ շնչող կերպար չէ, դա մեկ, և երկրորդն էլ ոչ մի առանձնահատուկ լիազորություն չունի հանձնաժողովի փոխնախագահը, նա միայն ունի մի լիազորություն, որ վարում է նիստերը, երբ որ հանձնաժողովի նախագահը բացակայում է, ուրիշ ոչ մի առավել լիազորություն մյուս անդամներից։ Իսկ թե ինչու չենք կընտրում, այստեղ արդեն կարող ենք ձեզ տրամադրել մոտ 6 ժամանոց վիդեո ֆորմատ մեր հանձնաժողովների բոլոր նիստերը, թե ինչու չենք ընտրում, այնտեղ պատճառները շատ են, օրինակ մեկ այն, որ Արթուր Ղազարյանը չի ծառայել Հայաստանի Հանրապետության զինված ուժերում, դա իհարկե մի կողմ, բայց դրա հետ մեկտեղ Արթուր Ղազարյանը չի տիրապետում տարական զինված ուժերին վերաբերվող հարցերի, ուղղակի բացարձակապես չի տիրապետում, վերջացնեմ հիմա, վերջացնեմ, այո, պետք է պատկերացում ունենալ, պետք է պատկերացում ունենալ զինված ուժերի կազմվածքի, կառուցվածքի մասին առնվազն, Արթուր Ղազարյանը դա չունի, դա մեկ, հաջորդ պատճառը Արթուր Ղազարյանի ֆինանսական մեծ միջոցներն են, որոնք նա ոչ մի կերպ չի պարզաբանում, թե որտեղից է ստացել, ասում է բիզնես եմ արել, բայց երբ նրան հարցում ենք, թե կոնկրետ ինչ բիզնես է սարել, դրա մասին ոչ մի տեղեկատվություն չկա։ Լրություն, հարգելի լրագրողներ, թույլ տվեք հարցին պատասխանել, մի վարկյան, ես ավարտեմ, խնդրում եմ, ոչ, խնդրում եմ ավարտեմ նոր, դրանից զատ Արթուր Ղազարյանը անում է մի շարք հայտարարություններ, որոնք անձամբ ինձ համար անընդունելի են, օրինակ ինչպես եք պատկերացնում, որ պաշտպանության և ավտագության հարցերի հանձնաժողովի փոխնախագահը դրական վերաբերմունք ունենա զինված ուժերի Հայաստանի Հանրապետության ներքաղաքական կյանքում ներգրավվածությանը, դա ինձ համար անձամբ անընդունելի, ու կան նաև բազմաթիվ այլ պատճառներ։ Այդ խմբակցությունում, այդ հարգելի լրագրող, իրենց դիրքորոշումը հայտնել, ընդդիմադիր ուժերը խորհրդանակը, դեր նոյեմբերյան շարժման ժամանակ պաստեր են։ Հա, կապ չունի։ Հարգելի լրագրող, թույլ տվեք պատասխանին պատգամավորը հարցին։ Շատ բան։ Լրություն, լրագրողներ, լրություն։ Չէ, տեսեք, դուք մի վարկյան հիմա ասեմ, շատ բարի, ես նշեցի մի քանի պատճառ, թե ինչու մենք Արթուր Ղազարյանին չենք ընտրում, բայց կան նաև մի շարք այլ պատճառներ, որոնք կան մեր բոլոր նիստերում։ Այո, Հայաստան խմբակցությունում պատճառներից մեկը վերաբերելի է բոլորին, բայց կան մարդիկ, որ մնացած պատճառները նրանց վերաբերելի չէ։ Ցանկալի թեկնածու չունենք, ունենք ոչ ցանկալի թեկնածու, և դա Արթուր Ղազարյանն է։ Շնորհակալություն։ Ես էլ ես առումով հարգելի լրագրողներ, մեր լրագրողները ևս հարց տալու իրավունք ունեն, խնդրում եմ թույլ տալ մյուսներին։ Խնդրեմ, Վահե Մակարյան, կարճ շատ հարցը, մեր ժամանակը սպառվում է։ Խնդրեմ, Սյուզի ջան, դուք ինձ ոնց որ հարց եք ուզում, դա ես տամ հետո, հա, պարոն Թունյան, եթե խնդրեմ, ես երկու հարց ունեմ, մեկ ուղղված Տիգրանյանին, մյուսը պարոն Թունյանին, երևի
խնայելու համար ժամանակը միաժամանակ հնչեցնեմ։ Տիկին Տիգրանյան, ես հիշում եմ, որ դուք ժամանակին մարդու իրավունքների, խոսքի ազատության, ժողովրդավարության արժեքների ջատակով եք եւ պայքարում եք դրանց ուղղությամբ։ Այսօր իշխանական խմբակցության պատգամավոր եք։ Կարող եք ասել, ինչով է բացատրվում իշխանության այն վարկագիծը, երբ կառավարության շենքի մոտ կամ որևէ այլ վայրում մի քանի հոգանոց ակցիա են անում ինչ-որ թեմայով, երիտասարդները, օրինակ խոսքը երեկվա դաշնակցության երիտասարդների ակցիայի մասին է, եւ նրանց բերման են ենթարկում, թույլ չեն տալիս ակցիա անել, պատճառաբանությունը, եթե չեմ սխալվում, ռուպրով ակցիա անելն էր։ Դուք ռուպրով եք, չէ՞, ակցիա անում, երբ իշխանապողությունն է իրականացնում 18 թվականին, ռուպրով ակցիա անել այլևս չի կարելի Հայաստանում, եւ նկատել եք, որ վերջին 3 տարում ձեր իշխանության օրոք ընդհանրապես խոսքի ազատության սահմանը էականորեն կրճատվել է, ով բերանը բացում է, մուրճով գլխին են տալիս։ Եվ պարոն Թունյան, զուգահեռ իմ ձեզ ուղված հարցն էլ հնչեցնեմ, դուք որպես տնտեսական հարցերի հանձնաժողովի նախագահ, օրինակ, հաճախ եք առիթ ունենում կադաստրային, հա՞, նախկին նախագահով, անդամ, հաճախ եք առիթ ունենում քննարկելու, օրինակ, կադաստրային արժեքի հետ կապված հարցեր, կադաստրին վերաբերող օրենքներ եւ այլն, վերջերս կարծեմ նման քննարկում կար ձեր հանձնաժողովում։ Ինչ եք կարծում, կարելի է հայրենիքի սահմանները, հայրենիքի քաղաքները կադաստրային արժեքով, շենք չինություններով գնահատել եւ համարել, օրինակ, ինչպես ձեր թիմի ղեկավարներ պնդում, եթե ենթադրենք Շուշիում բնակելի շենք չի կառուցվել, ուրեմն այն դա կարելի է հանձնել, ոչինչ, կամ հիմա բազմաթիվ քաղաքներում, օրինակ իմ քաղաքում Չարենցավանում բնակելի շենք կարծես թե չի կառուցվել, որովհետև բնակֆոնդի խնդիր չունենք, օրինակ կարող է հանձնել Չարենցավանը, որովհետև բնակելի շենք չի կառուցվել։ Ձեզ համար հայրենիքը կադաստրային արժեք է, ինչպես Նիկոլ Փաշինյանի դեպքում է, ինչպես հասկանում ենք, թե մի քիչ այլ պատկերացումներ ունեք հայրենիքի հանդեպ, հուսով եմ այլ, որովհետև դուք ԿՊ-ի անդամ չեք։ Շնորհակալություն։ Ես սկսեմ ձեր հարցի պատասխանից վերաբերող մարդու իրավունքներ, խոսքի ազատություն եւ այլն։ Իհարկե ձեր հարցադրումների մեջ ավելի շատ պնդումներ են եւ ձեր տեսակետն եք դնում, քան թե նրա տեսակետն եք ուզում իմանալ, զուգահեռ չխոսենք, նրա տեսակետն եք ուզում իմանալ, ու մարդու տալիս։ Նախ, երբ որ ասում եք վերջին 3 տարում խոսքի ով բերանը բացում է, մուրճով հարվածում եք, վերջին 3 տարում մեր ձեռքին մուրճ չի եղել, մի քիչ ժամկետները շփոթում եք, մուրճի հետ կապված։ Պահե թույլ տվեք, որպես չկա եւ ինձ զուգահեռ խնդրում եմ չխոսեք, ես ձեզ լուր լսում եի։ Ինչ վերաբերում է ակցիաներին, ակցիաները դուք ինձանից լավ գիտեք, հավաքների ազատության մասին օրենքի համաձայն լինում են արտոնված, այսինքն իրազեկում են թիմին կամ լինում են չարտոնված առանց իրազեկման։ Ես ձեր նշված դեպքին ծանոթ չեմ եւ դեպքի հանգամանքներին տեղյակ չեմ։ Լրագրողի տված ինֆորմացիայով եզրահանգում չեմ անի, թե հատկապես ինչի պատճառով են ակցիանողները բերման ենթարկվել, ենթադրում եմ, որ բերման ենթարկելու համար ունենում են հիմքեր, իսկ մենք ակցիաներ արել ենք ոչ միայն ռուպերներով, արել ենք վատմաներով, արել ենք շապիկներով, տարբեր ակցիաների տարբեր ձևեր կան, երբ որ դու ակցիան անում ես օրենքի շրջանակում եւ իրազեկումը ապահովելով։ Ձեր նշած դեպքի հետ կապված որևէ փաստական տվյալներ չեմ տիրապետում, հետեւաբար ես եզրահանգումներ անում եմ միայն փաստերի հիման վրա, որքանով իրավաչափ է եղել ակցիան, ուրեմն չթույլատրել։